Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ, այսօր Հայաստանի հանրային ռադիոյի եթերում հաջողության օտահաղորդաշարի ես եմ Հասմիկ Եզակյանը, եւ սիրով խոսքը տրամադրում եմ հաղորդման հեղինակ եւ արող Տիգրան Հարությունյանին։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, շատ գեղեցիկ եւ սահուն բացման համար։ Բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ողջունեք ներ մեր լսարանին, ուղիղ եթերում եմ հաջողության օտան այսօր սելյուն կադիրներ, եւ իմ այսօրվա հյուրը մասնակցությամբ ճարտարագետ է, նա տեխնիկական գիտությունների տեխնացու է, նաեւ գործարար Oliver Group-ի հայաստանյան մասնակցուհի տնօրեն Հասմիկ Եզակյանն է տաղավարում։ Հասմիկ ջան, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, սկսեմ երևի թե երկու այսպես ինձ համար հազարման առաջացած կետերից։ Առաջինը քիչ հանդիպող ազգանունն է Եզակյան, ազգանունը, այ քիչ առաջ մենք զրուցում ենք նաև եթերից առաջ, եւ երկրորդը ընդրած ֆակուլտետը եւ առհասարակ ուղղությունը լեռնամետալուրգիան։ Բարի աղջկա համար, հա, այն տարիներին բնականաբար եղածիկ սարի համար սկսենք մեր զրույցը ստավանդույթի ընտանիքից, պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնեք ընտանիքը եւ հասկանանք այ լեռնամետալուրգիական ուղղությունը ձեր երազանքն էր, թե ծնողների այսպես օրդերով։ Եղավ, բարի, ուրախ եմ հրավիրի համար։ Ի սկզբանե ծնվել եմ, ընտանիքս եղել է պոլիտեխնիկ ավարնել, ծնողներս երկուսն էլ պոլիտեխնիկի սաներ են եղել, նրանք մասնակցությամբ մայրս կիբեռնետիկ է եղվել, հայրս օգտակար հանածողների հետախուզում մասնակցությանն է դիրապետել։ Ճիշտն ասած, դպրոցում ես սկիզբ համարեցի, որ պետք է ընտրեմ մաթեմատիկա առարկան, քանի որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ուսուցիչ ինձ թվում է մեր համար բեկումն այն է լինում, իրենց հանդիպել, ինչ որ բան սովորել, իմ համար էլ բեկումն այն եղավ 6-րդ դասանում, մեր նոր ուսուցչի հայտնվելը մեր դասանում, որը սերը առաջացրեց մաթեմատիկա առարկայի հանդեպ, եւ դրանից ելնելով զգալով, որ իմ մեջ է գենետիկորեն կա մաթեմատիկայի հակումը, որոշեցի, որ պետք է ընտրեմ պոլիտեխնիկական կրթությունը հաջորդիվ։ Եկեք շնորհակալություն հայտնենք ուսուցչին, որովհետեւ մաթեմատիկան սիրելը շատ բարդ բան է, ես այն դարը փորձից եմ ասում, որ իսկապես ես ասում կեցը նրանք, ում հաջողվել է սեր արտնացնել այդ առարկայի հանդեպ։ Հզոր մասնագետներ են, շնորհակալ ենք բոլորին, մեր ուսուցիչներին, մեզ ուղղորդողներին, այն մարդկանց, որոնք ինք են հանդիսանում մեր հետագա կյանքի բեկումնային ընթացքների համար։ Տեսեք, մաթեմատիկան սիրելով ձեր առջև բազմաթիվ այլ դռներ կարող էր բացել, նաև այ ֆինանսական ուղղությունը կարող էի կընտրել, հա, մենեջերական ուղղությունը, բայց այնուամենայնիվ գնացիք այն ժամանակվա պոլիտեխնիկի, հա, ձեռնարկությունների, տնտեսագիտություն եւ կառավարում ֆակուլտետ, ավելի մանրամասն լեռնամետալուրգիա ճյուղ ընտրեցիք։ Այո, այդ թվերին նոր է սկսում ձևավորվել այդ մասնագիտությունները հատկապես պոլիտեխնիկում, քանի որ պոլիտեխնիկը ի սկզբանե դիտվել է որպես հիմնականում տղաների հայտա մենթալիտետը, կար որ աղջիկը պոլիտեխնիկում ինչ պետք է անի։ Սովորաբար աղջիկները սակավաթիվ են եղել կուրսերում եւ ամենուր պոլիտեխնիկում, բայց մասնագիտությունների ձեռքբերումով, օրինակ ձեռնարկությունների տնտեսագիտություն եւ կառավարումը, սկիզբ հանդիսացա, որ կարող են դիմել այնտեղ աղջիկներ։ Այսօրվա դերությամբ բազմաթիվ աղջիկներ կան, նույնիսկ խմբեր կան, որ հիմնականում աղջիկներ են, ի զարմանս ինձ եւ բոլորին, պոլիտեխնիկը այդ էտապը անցել է եւ այժմ աղջիկներ բազմաթիվ են, բայց այնուամենայնիվ լեռնամետալուրգիան ուր, աղջիկները ուր, այ ուզում հասկանալ այնուամենայնիվ ինչ երազանքներով, հա, մուտք գործեցիք բու այն տարիներին 90-ականների վերջ։ Հաշվի առնելով, որ մաթեմատիկայի սիրում, ինքը ճշգրիտ գիտությունը հանդիսանում, եւ այդ իսկ պատճառով ես միշտ սիրել եմ ինչ որ փորձել անել, ներկայումս է, որ գիտական լաբորատորիայում եմ պոլիտեխնիկից, սիրում եմ անել եւ արդյունքը ակնհայտ տեսնել։ Ինքը հանդիսանում է ճշգրիտ գիտություն, այսպես ասած։ Կար նպատակ, այ կավարտեմ, բուհը կաշխատեմ, այստեղ կդառնամ այս մասնագետը։ Դե ի սկզբանե նախքան բուհ ընդունվել է, ես ուսումնասիրել էի մասնագիտությունների, քանի որ այն ժամանակ այդպես լայնատարած չէր համակարգչային, ցանցային բոլոր ընտրությունները, եւ ես տանը նստած չէի կարող որոնում տա եւ գտնել ինչ մասնագիտություն եմ ուզում, ինչ կադր եմ ուզում հետագայում դառնալ։ Ես ուսումնասիրեցի նախագծային բաժնում, միջև բուհ ընդունվել ես, գնացի, տեսա իրանք ոնց են աշխատում, ինձ սկզբունքները, եւ հոգե հարազատ ինձ թված ինչ որ բան ստեղծելը, արարելը, մարդկանց ուրախացնելը, նույն նախագծային բաժնում աշխատելով դու ստեղծում ես գծագրեր, որի հիմա վրա կառուցվում են տարբեր գործարաններ եւ այլ կառույցներ, եւ դու ինչ որ նպաստ ես դնում քո հայրենիքի մեջ։ Մենք դեռ մանրամասն կխոսենք, հա, այ կփորձենք բացել նաև փակագծերը, այ դա շատ գեղեցիկ է հնչում իհարկե։ Գիտեք ինչն է ինձ շատ նաև այսպես հաճելիորեն ոչ թե զարմացնում, այլ առհասարակ այդ ալիքը պոզիտիվի փոխանցում, այն որ մարդը գիտակցում է, որ ինքը կարող է լինել այդ մեկ մասնիկը, որ կարող օգտակար լինել իր հայրենիքի համար։
սա ոչ բոլորն են գիտակցում, բնականաբար բոլորս էլ աշխատում ենք, ունենք ճանապարհ անցած, բայց այ գիտակցել, որ դու այդ մեծ ընտանիքի Հայաստան անունով ընտանիքի մի մասնիկն ես եւ այդ շղթայի բաղկացուցիչը, դա շատ կարեւոր է, եւ այդ գիտակցումը ես կցանկրեմսի բոլորի մոտ լիներ իրականում։ Հասմիկ, պետք է խնդրեմ, որպեսզի մի փոքր էսպես հա ավելի երկար կանգ առնենք բոլորիս կյանքում շատ կարեւոր դեր ունեցող մի ժամանակահատվածի վրա, որ անունը ուսանողական ժամանակահատված, ուսանողական տարիներ, երբ այ հա էսպես երազանքներով բոլորս լի ենք, ավելով ճնացի մայր, բնականաբար կա այդ ամենը, բայց հետ կանջնջելի է ուսանողական տարիները, այդ ձեզ մոտ ամենավառ հուշ այդ տարիներից, պոլիտեխնիկից այդ տարիների որն է։ Որպես ուսանող ինքնին եղել եմ 10 տարի եւ ինքը բավականին տարի է, ի սկզբանե ես նախատեսում եմ, եթե մի գործ ձեռնարկում ես, պետք է գնալ միջի վերջ, այսինքն սովորել եւ բակալավրիան եւ մագիստրատուրան եւ ասպիրանտուրան։ Ինքը ինքնին հետաքրքիր էր, քանի որ պոլիտեխնիկում էր, լինելով սակավաթիվ աղջիկներ, մենք միշտ եղել ենք ուշադրության կենտրոնում եւ միշտ հաճելի է եղել մեզ դասերի գնալ, այդ միջև այսօր է կապը կա եւ դասընկերների հետ եւ ուսանողական եւ մագիստրատուրայի բոլորի հետ կապը կա, ջերմ հիշողություններ են արթնանում, ինչպես բոլորիս մոտ ուսանողական տարիները իր ուրույն հետ կնաթողում մեր ամբողջ կյանքում եւ մարդկանց առումով եւ մասնագիտության առումով եւ ձեռբերումների եւ ինչու՞ չէ վստահություն ա ձեռք բերում հետագայի համար մեր մոտ։ Այդպես ծրագրել եք, հա, կավարտեմ բակալավրիատը, ապա մագիստրատուրա, հետո։ Այո, ես սկսանա, եթե մի գործ ձեռնարկում եմ, պետք է կամ անել այդ գործը կամ չանել ընդհանրապես։ Իմ սկզբունքը այդպեսին է։ Իսկ եթե ինչ-որ բան չի ստացվում, ինչ-որ բան խափանվում է, ճանապարհի կես ինչ է կարող։ Դե ամեն դեպքում միշտ էլ լինում են դեպքեր, վհատվում ես, ընկճվում ես։ Ինչպես դուրս գալու։ Բայց ես որպես մարդ տեսակ այդպեսին երբեք չեմ ընկճվում, ավելի շատ խոչընդոտները հաղթահարելով ավելի եմ առաջ գնում եւ դա իմ համար ավելի նպատակին մոտենալու ցանկությունը մեծացնում է։ Կապը ասացիք կա այսօր դասընկերների հետ, այդ տարիների ուսանողական կյանքը նաև հա մի փոքր ուշ նաև, արդեն գիտեմ, որ նաև դասավանդման փորձ եք ունեցել, այնչպիսին էր մթնոլորտը առհասարակ ուսանողական եւ քանի որ կապը հիմա կա, պահպանվում է, ինչ է փոխվել այդ տարիներից հետո։ Դե ուսանողական տարիները այն ժամանակ ինձ թվում ավելի հետաքրքիր, թե որ իմն ա եղել, դրա համար ա հետաքրքիր եղել, ամեն սերունդ ամեն դեպքում իրա ուրին դերն ունի, տեղն ունի, սերունդները միշտ տարբեր են լինում, դրանով է տարբեր են սերունդները։ Իհարկե փախնելու դեպքեր էլ են եղել եւ ուսանողներն էլ էր եղել, օրինակ շատ դեպքեր եմ հիշում, երբ որ ընդհանուր ուսանողները համակերպվում էին միասին, որ պետք է այդ դասից փախչեն եւ մի պահ էր լինում, որ աղջիկները գնում էին, իսկ տղաները մնում էին, դա ապացուցում էին, որ աղջիկները ավելի ամբարտաճանաչեն, հա, որ չեն նստում դասերին, բայց դա իր հետաքրքրությունն ունի, քանի որ պոլիտեխնիկեր տարածքը լիքը բազմաթիվ տեղեր կար, որտեղ կարելի գնալ, անցկացնել հանգիստները, այն ժամանակվա մեր հայտնի առագաստներ հիմնականում։ Պոնչիկանոցը նաև ինչ որ Պոնչիկանոցը վերստին նոր սկսվել էր, բացվել եւ համարվում էր ամենալավ տեղերից մեկը, եւ բազմաթիվ հաճելի դեպքեր են եղել։ Հասմիկ, կարելի ընդհանուր առմամբ ասել, որ այդ ձեր սերունդը, նաև մեր սերունդը այն քչերից էին, հա, ովքեր որոշեցին շարունակել ծնողների ճանապարհը առհասարակ եւ լսել ծնողի հորդորը։ Այսօրվա սերունդը մի փոքր ես դժվարանում պատասխանել, արդյոք լսում է, հա, ծնողին առհասարակ եւ նաեւ պատրաստ է կատարել ծնողի ցանկությունը մասնագիտական ճանապարհի ընտրության հարցում։ Ձեր ժամանակ դա եղել է, այսպես, հա, չգրված օրենք, այդ ծնողը այսպես է ցանկանում պիտի անել եւ վերջ։ Չէ, ծնողները միշտ իրանք հանդիսանում են ուղղորդողի ակնեզ մեր համար, իրանք միշտ ուղղորդում են, ասում են, «Էս էս տարբերակները կա, բայց վերջնական ընտրությունը միշտ մեզ է թողված»։ Ես էլ այսօր իմ տղաներին այդպես եմ դաստիարակում, ես կարող եմ լինել լավ խորհրդատու, իրանք ուղղորդել եւ մասնագիտական եւ բոլոր բնագավառների հարցերում եւ կենցաղում եւ ամենուր, բայց վերջնական թողնում եմ իրենց, ասում եմ, «Ես առաջարկում եմ սա, իսկ դու ո՞րը կընտրեիր տվյալ դեպքում»։ Նույն ձևի է ինձ են դաստիարակել, ըստ երևույթին դա ընտանիքի դրվածքից է բխում, ավելի քան թե սերունդների խնդիրը առաջ գալիս։ Դե տեսեք, այո, առաջարկում եք, եթե այդ առաջարկը ընդունվում է եւ ուզում են լսել այն։ Այո։ Դե ասում են, «Ա, շնորհակալ եմ առաջարկի համար, ես կվարվեմ այնպես, ինչպես ես եմ հարմարեցնում»։ Դե ամեն դեպքում սխալ վերնել է մարդու համար եւ կարիք կա, կարծում եմ, անհրաժեշտ է սխալվել։ Լինում են դեպքեր, երբ որ սխալվում են եւ գալիս են, ասում են, «Ոնց որ մեր ընտրած տարբերակը այդքան է ճիշտ չէր»։ Արի մամա, ընտրենք քո տարբերակը։ Եվ այդ դեպքում իրանք փորձ են ձեռք բերում, որ հետագայում պետք է լսել մեծերին եւ հարգել իրենց խորհուրդներին։ Լինում են դեպքեր նաեւ, որ չեն ձախողվում են, բայց չեն բարձրաձայնում այդ մասին։
Դե դա էլ մարդու տեսակն է, մարդկա չի կարողանում համակերպվի, որ ինքը սխալվել է, վնասակեր է, դա գիտակցությունն ավել, շատ ներքին մշակույթը մարդու, քան թե սխալը ընդունել կամ չընդունելու։ Ես ուզում նաև չհեռանալով այ բուհական թեմայից առհասարակ խոսել նաև առաջին աշխատանքային կանգառին, հարազատ բուհի կառավարման, հա, տնտեսագիտություն և կառավարում ամբիոնի, այո, առաջին կանգառն էր, որտեղ դասախոսում էիք, այո, ինչպես բացվեցին դռները ամբիոնի ձեզ համար, քանի որ լինելով նոր մասնագիտություն ձեռք բերող անձնավորություն, ուսանողներ ըստ երևույթին ավարտել է գերազանց դիպլոմով, առաջարկ ստացա դասավանդել ամբիոնում, քանի որ և մագիստրատուրան էի սովորում և համատեղ բակալավրյան, իմ համար ավելի արդիական էր լինել ամբիոնում և որպես ուսանող և որպես դասախոս։ Բոլորի առջև էին այդպես, հա, ով լավ էր սովորում, գերազանցիկ էր, կարող էին առաջարկել։ Հիմնականում, հա, գերազանց ավարտները, աղջիկները, որոնք ունեին սկզբնություն և կարող էին այդ ամենի ղեկավարել, ընտրվեցին մեր ամբիոնի նորաստեղծ ամբիոնում որպես դասախոսներ։ Այնուհետև մեր հին ընկերները, մեծերը, դասախոսները մեզ բազմաթիվ օգնություն ցուցաբերելով առաջ մղեցին և ցույց տվեցին այդ ճանապարհի բացերը և լավ կողմերը։ Դասախոսական գործը անշուշտ ոչ միայն նորություններ, այլև որպես, հա, աշխատանքային այսպես փորձ չունեցող անձնավորության համար ես կրահում եմ, որ երկակի դժվարություններով լեցուն էր, ինչպես հաղթահարեցիք։ Ամեն դեպքում ես մարդկային շփման կողմնակից եմ և սիրում եմ լինի դասախոս, լինի իմ համար մեծ, բոլորի հետ հարգալից եմ, ըստ արժանավնի, այսինքն ես երբեք չեմ նայ ուսանողին որպես դա պետք է ինքը լսի, իմ ասածները անի, իհարկե իրան վերաբերվել եմ որպես իմ փոքր ընկեր, ես իրանց համար եղել եմ մեծ ընկեր և խորհրդների կարգով և փորձով կիսվել եմ միշտ իրանց հետ, դասախոս լինելու համատեղ նաև աշխատել եմ տվյալ ոլորտի մեծ ֆիրմայում, որտեղ և իրանց բացատրել եմ պրակտիկան, իրանք ավելի ոգևորվում էին ոչ միայն տեսական դասերը մատուցելուց, այլ նաև պրակտիկորեն բացատրելուց, նույնիսկ գործարանն էլ տանելուց, ցույց տալուց, առնչվելուց, ամեն դեպքում ուսանողությունը դրանից ավելի էր ոգևորվում։ Զուգահեռ նաև արդեն, հա, ընկերություններից մեկում նախագծային մասի տեխնոլոգիական բաժնում էիք աշխատում որպես ճարտարագետ։ Այո։ Սա էլ ասենք, այ քիչ առաջ նշեցիք, որ տեսական և պրակտիկ գիտելիքները փորձել եք այսպես զուգորդել, շատ հաճախ այսօր այ բողոքում են նաև ուսանողները, ասում են այ պրակտիկան քիչ է, միայն տեսականը մեզ դա չի գոհացնում, մենք ավելին ենք պահանջում, իսկ այ ձեզ մոտ այդ համադրումը, այդ երկուսի և առասարակ բալանսը միշտ պահելու գաղտնիքը ո՞րն է։ Հիմնականում մարդկային վերաբերմունքն է, ուսանողները իրանք գիտակից են և ամեն ինչ շատ լավ գիտակցում են, իրանք հասկանում են, որ իրենց դասախոսի, իրենց վերաբերմա սիրալիր, ուզում է ինչ-որ կյանքի փուլում գիտելիք տա, որ իրանք հետագայում օգտագործեն, կարողանալ ներդնել իրանց աշխատանքում և լինել լավագույն մասնագետ։ Բոլորին ես հորդորել եմ, եթե դուք ընտրել եք այս մասնագիտությունը, եթե ցանկանում եք, գալիս եք, ժամանակ եք կորցնում, տարիներ են անցնում, սովորում եք, ռեսուրս եք ծախսում, պետք է լինեք լավագույն մասնագետներից, եթե ոչ, խնդրեմ, բոլորը պարտադիր չի լինեն պոլիտեխնիկ ավարտներ, ինժիներներ, կարող այդ երեխաներից մեկը լիներ ուրիշ լավ արեստի տիրապետեր և լիներ առաջատարը, ամեն դեպքում ուղղորդումը և ճիշտ մասնայության ընտրությումը ամենակարևորն է այս հարցում։ Հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ես շարունակում զրուցել տեխնիկական գիտությունների թեկնածու Հասմիկ Եզակյանի հետ, նաև ուզում եմ անպայման նշել, որ Հասմիկը 13 գիտական հոդվածների համահեղինակ է, նաև ունի արտոնագիր գիտական աշխատության թեմայով և հանդիսանում է 3 գիտական հոդվածի միանձնյա հեղինակ, սա շատ կարևոր է, և ինչն է հետաքրքիր, լինելով այսօր գործարար աշխարհում, լինելով հայտնի ընկերության բրենդներից մեկի հայաստանյան մասնաճյուղի տնօրենը, դուք միևնույն ժամանակ կապը պահել եք գիտության հետ, կապը պահել եք հարազատ բուհի լաբորատորիայի հետ, այն ինչով է սա պայմանավորված։ Իմ համար ինքնըստինքյան պոլիտեխնիկա մի ուրիշ աշխարհ է, ինքը գիտությունը ներգրավելով, քանի որ լինելով և մետալուրգ և տնտեսագետ և ճշգրիտ հաշվարկների վարպետ, սիրում եմ ես շոշափելի արդյունքներ ստանալ, այդ իսկ պատճառով իմ կապը պահել եմ Պոլիտեխնիկական ինստիտուտի հետ, այնտեղ գիտական ավակ աշխատող եմ և հանդիսանում եմ բոլոր փորձերի, հետագա աշխատությունների, որոնք հետագայում դառնում են հոդվածներ, ունենում են լիցենզիաներ, արտոնագրեր, որոնք հիմնականում արդիական թեմաներ են ուսումնասիրում, ինքը բացահայտ ասել չեմ կարող կոնկրետ այս պահին ինքը ինչ թեմաներ են հանդիսանում, բայց բոլորիս հետ կյանքում առօրյա շփման
առարկաներ են հանդիսանում եւ այլ ավելի բարելավելով մեր ազգաբնակչության մարդկանց կենցաղը տեխնիկական խնդիրները ուրույն դերն ունենալով կարողանում եմ նպաստել մարդկանց հեշտ ապրելուն։ Ես հասկացա, որ այսպես կոմերցիոն տեսանկյունից բիզնես դաշն է, գրավիչ այդ առումով, իսկ այ հոգու որպես աշխատանք դա գիտությունն է։ Այո։ Տեսեք, շատերը նաև եւս սկսելով ճանապարհը գիտությունից, գիտական ասպարեզից, այնուամենայնիվ հանդիպելով բազմաթիվ խոչընդոտների, ստիպված են լինում լքել ճանապարհը եւ զբաղվել մեկ այլ գործով, հա, որ կոմերցիոն տեսանկյունից ավելի նպաստավոր է։ Ձեր պարագայում հաջողվել է կարծես երկուսը համատեղել մեկում։ Այո, հաջողվել է, քանի որ հանդիսանալով ներկայացուցիչը տվյալ ընկերության, հայաստանյան ներկայացուցիչը, մենք ավելի շատ այդ ամեն ինչը ներդնելով, կարծում եմ, որ մաթեմատիկական գիտությունները կիրառելով ամենուր հնարավոր է հասնել հաջողության, քանի որ հաշվարկա կյանքը ինքնին, ամեն ինչը, մարդկային հարաբերությունները եւ աշխատանքը եւ փորձերը եւ հետագա անելիքները, ըստ ինձ, եթե մարդ ճշգրիտ հաշվել գիտի, նա հաջողված է կյանքում։ Իսկ կյանքում ամենը պլանավորած, այս առիթները ունեցել են զրուցել նաև իրական մաթեմատիկոսների հետ, այսպես, ինչպես ասում են, օրիգինալ տարբերակով, եւ այո, նրանց համար կյանքը իսկապես հաշվարկ է եւ ամենը պլանավորած է եւ նույնիսկ այ գիտեն վաղ ինչ, ինչքան են ծախսելու, հաջորդ օր ինչ է սպասվում։ Ձեզ մոտ ինչպեսին, այ դուք եք այդպես նման մաթեմատիկական մտածելակերպը կիրառում եք նաեւ առօրյայում։ Առօրյայում կիրառելով մաթեմատիկական մտածելակերպը շատ հեշտ է ինքը կյանքը, որտեվ դու գիտես քո հաջորդիվ քայլերը, իհարկե չեն կարող բացառվել չնախատեսված դեպքերը, որը հանդիսանում է հավանականությունների 10% մեր կյանքի, առանց դրանց բացառելու չի լինի, բայց հիմնականում այո, հաշվարկներով ապրելը եւ գիտակցելը դու ինչ ես անում, հանուն ինչի ես առաջ գնում, դա մեղմ ասած շատ գոհացուցիչ է։ Հասմիկ, շատ այսպես համոզիչ եւ ինչպես փորձում բառը գտնել, համակարգված տարբերակով եք ամեն ներկայացնում, կարծես այսպես ամենը եղել շատ հանգիստ, հեշտ դեպի առաջ ասել եք, հաշվարկել եք եւ ամենը միանգամից այսպես իրականություն է դարձել, արդյոք դա այդպես է եղել։ Ոչ, բնավ այդպես չի եղել, քանի որ բոլորիս կյանքում հանդիպում են բազմաթիվ խոչընդոտներ, բայց էությամբ լինելով լավատես եւ դրական մարդկանց հետ շատ առնչվել ցանկացող անձնավորություն, իմ կյանքից ինքնըստինքյան դուրս են մղվում այն մարդիկ, ովքեր փորձում են ավելի էլ բարդ հասնել կյանքը, գալ կանգնել քո հաջողությունների շեմին, ես համարում եմ, որ այդպիսի մարդիկ էլ ի սկզբանե պետք են մեր կյանքում, քանի որ մեզ մոտիվացնում են, առաջ են մղում եւ ասելով, որ դու այս կամ այն բանը չես կարողանել, դու ավելի ես քեզ ներշնչում, եւ քանի որ բոլորս գիտենք ներշնչանքը դա գործի մեծամասնությունն է, կարելի ասել 99%-ը, եւ այդ իսկ պատճառով լավատես լինելով, դրական տրամադրվելով եւ հասնելու նպատակի համար ամեն գործ դնելով, կարող ես հասնել քո առաջ դրած պլաններին։ Արդյոք չեն եղել պահեր, երբ այ մտածել եք այն ամենանիվ այն ուղությունը, որ ես եմ ընտրել, այն ուղին ճանապարհը, ինչ որտեղ, հա, ինձ համահունչ չէ, իմը չէ, գուցե փորձեմ ինչ որ բան վերակերպել, վերափոխել կամ ճանապարհս ուղությունը փոխել։ Եղել է նման փոքր թե ոչ, այ դեռ ուսումնական տարիներ։ Այո, ինչպես բոլորի կյանքում իմ մոտ էլ են եղել նման խնդիրներ, երկմտանքի ավելի շատ արդյունքներ են եղել, որը ինքնին մտածմունքի առիթը հանդիսացել, որոշել է սա անել, նա չանել, եւ ինքնըստինքյան լինելով ինչ որ նպատակ, որը դրված է, չցանկանալով կիսատ թողել տվյալ աշխատանքը, լինելով սկզբունքային, հաղթահարելով բոլոր այդ երկմտանքները, քո մեջ ամեն ինչ հաղթահարելով, մղվել ես առաջ եւ հասել նպատակին։ Դե կարող եք, չէ՞, նա մտածել լեռնամետալուրգիան իմը չէ, չգիտեմ, ռադիոֆիզիկան ընտրեմ եւ շառնակեմ, չգիտեմ, մեկ այլ ճանապարով։ Բայց ես հասկացա, որ դուք ինչ որտեղ նաեւ այնինչ արդեն համակարգված եւ այսպես ուրվագծված է, քանդել եւ նորը սկսել, այդ ամենի կողմնակիցը չեք։ Չէ։ Սիրում եմ ես քո նպատակներով գնալ, փուլերով, աստիճան առ աստիճան հաղթահարելով եւ դժվարությունները եւ ամեն ինչը հասնել նպատակներին, քանի որ նպատակները դրվում են ի սկզբանե, հիմնականում լինում են, չէ՞, նպատակներ, այսինքն նպատակը ինքը ինչն է, մանկության երազանքներն են իրանք հանդիսանում, որոնք մեծանալով, ավելի գիտակից լինելով, հասուն մարդ լինելով ենթադրում ես, որ այդ երազանքը կարելի է կատարածել։ Եթե պատին չես բախվում եւ գալիս է մի օր, ասում ես, այստեղ երազանքը փշրվեց, ես որովհետեւ հա կանգնեցի մեծ, այսպես արգելքի առաջ եւ ստիպած եմ շրջանցել այդ խնդրը, այդ արգելքը։ Եվ այստեղ երազանք արդեն փոշիանում է։ Դե երազանքն է պետք է սկզբանե ծանոթ թեթևանել, նայել դու
համազոր ես այդ երազանքը իրականացնելուն, թե չէ, ուժերի առումով, ժամանակի առումով, ռեսուրսի։ Այո, այստեղ դարձել ձեր մեջ խոսում է մաթեմատիկական հաշվարկելակերպը։ Նույնիսկ երազելիս պետք է հաշվարկել, ես հասկացա ձեր պարագայում, այո։ Երազանքը հաշվարկներով ներկայացնել և նպատակ դարձնելով ի կատարածել։ Այսպիսին են մաթեմատիկական մտածելակերպով մարդիկ, մեր կանայք մասնավորապես։ Ուղիղ եթերում հաջողության նոտան է, շարունակում եմ զրուցել տեխնիկական գիտությունների թեկնածու Հասմիկ Եզակյանի հետ, Հասմիկը մասնագիտությամբ ճարտարագետ է, նաև գործարար։ Շարունակելով զրույցս, ես ուզում նաև խոսենք այ ամենակարևորի մասին, մեր օրյա հայուհու կերպարի մասին, ես ասեմ, որ իմ առջև նստած է երկու զավակների մայրիկ, Հասմիկ Եզակյան, ինչը շատ կարևոր է, և կարելի է ձեր պարագայում ևս ասել, որ հաջողվել է համատեղել գիտությունը և բիզնեսը, նաև ընտանիք, այսինքն կարիերան և ընտանիք, անձնականը, և երկու այսպես ուղություններում հաջողել, այդպես է։ Այո, հիմնականում ընտանիքը ընդունելով որպես խոչընդոտ, շատերը ասում են, որ ընտանիքը հանդիսանում է խոչընդոտ և չեն կարողանում հաղթահարել բազմաթիվ բաց դռներ, խոչընդոտներ, գիտելիքների ասպարեզում, որակավորման և այլ ասպարեզում։ Տվյալ դեպքում ես լինելով երկու տղաների մայր, որոշ ժամանակ դադար եմ վերցրել, այսպես ասած, կարևորելով ընտանիքի դերը, ունենալով պարտաճանաչություն, որ երեխաներին պարտավոր է մեծացնել, կրթել, լավագույն մարդիկ սարքել հասարակության համար, քանի որ բոլորիս ներդրման երեխաների արդյունքում կարող ենք ունենալ հզոր և ավելի կայացած պետություն։ Ինքնին այդ ամեն չգիտակցելով, որը ժամանակ ընդհատել եմ իմ գործունեությունը, ընդհատել ասելով ի նկատի ունեմ փորձային մասնակցել եմ, գիտական աշխատություններ տարել եմ, բայց այդ աշխատել եմ, արդյունքում չտուժեմ ոչ ոք։ Շատ դեպքերում նման նախադեռնություններում ինձ օգնել է ընտանիքիս գործոնը, իրանք միշտ իմ կողքն են եղել, հիմնականում ինձ օժանդակել են ամեն ինչում, և դրա համար շատ շնորհակալ եմ, որ ընտանիքը միշտ իմ մեջքին կանգնած է եղել բոլոր հարցերում։ Եվ նույնիսկ դադարից հետո հաջողվել է ապահովել նաև կարիերայի աճ։ Այո, եթե այսպես կարելի ասել, նաև եւս մեկ այ ձեր CV-ից այսպես հատկանշական մի փաստի մասին եմ ուզում խոսել, այ 16 տարի մեկ հիմնարկում աշխատելը։ Շատ-շատերը ասում են, այ կողմնակիցը չենք մնալ, հա, 3 տարուց ավել կամ չգիտեմ 1 տարուց ավել նույն աշխատավայրում, դա բերում է լճացման, մոտիվացիա, այսպես դեմոտիվացնում է, այ 16 տարի աշխատել նախագծային մասի տեխնոլոգիական բաժնում ճարտարագետը Valex Group-ում, ասենք, իմանան բոլորը, ինչու եմ ուզում ճշտել անվանումը, որովհետև դարձել այսպես արական սերով պայմանավորված ընկերությունը, եւ ինչպես ընդունեցին այ երիտասարդ մասնագետին, բուհը կարծես հա նորավարտ, հայտնում եք այդ հզոր շինարական մեծ հսկա կազմակերպությունում, եւ այ ինչպիսին էր առաջին հազգացողությունը առաջին ժամանակահատվածի։ Երբ որ ես նախատեսում էի արդեն ընդունվել մագիստրատուրա, քանի որ գերազանց ավարտ է և այն ժամանակ ներդրվել էր պոլիտեխնիկի հետ համատեղ տվյալ ընկերության երիտասարդ մասնագետներին ներգրավված ծրագիրը, այդ իսկ պատճառով տվյալ ընկերությունը եկավ պոլիտեխնիկից և ընտրելով լավագույն ուսանողներին, որոնք կարող են հիմքանիսանալ հետագայում իրանց ընկերությունում աշխատելու առաջընթացով, ընդգրկելով ծրագրում, ներգրավելով և հետագայում 2 տարի ուսումնասիրելով տվյալ մասնագիտությունը, մեզ կցելով լավագույն մասնագետներին, որոնք մեզ ուղորդեցին, ծանոթացրին տվյալ մասնագիտությանը, այնուհետև առաջնորդվելով իրանց խորհուրդներով, բազմաթիվ պրոֆեսիոնալներով, որոնք մեզ սովորեցրեցին այդ ամենը, ես ներգրավեցի այդ աշխատանքներում ու հասկանալով, որ դու ինչ-որ նախագծեր կատարելով տվյալ գործարանների հանքարդյունաբերության քո Հայաստանի համար ստեղծել ես, արարել ես, ինչ-որ ուրույն բան ես ունեցել, որոնք ստեղծվել են և շոշափելի արդյունք ես ապահովել տվյալ անձնավորությունների համար, դու քեզ ներքին բավարարվություն ես զգում և աշխատում ես էլ ավելի կատարելագործվել։ Ինձ թվում է յուրաքանչյուր մասնագիտություն, լինի 100 տարի, 50 տարի, դու միշտ կատարելագործվել տեղ ունես, եթե ցանկանում ես։ Ասենք, խոսում է ձեր այ հավատարիմ տեսակի մասին։ Միգուցե մարդու բնավորության խնդիրն է, ըստ էությամբ ես եթե մի գործ ձեռնարկում եմ, անում եմ, այնքան միջև հարմար եմ գտնում, ու միշտ աշխատելով իմ վրա ամենօրյա ուսուցման շնորհիվ, միշտ ամեն ինչ պետք է սովորել, և այն մարդը, որ կասի ես այսօր սովորելու ոչինչ չունեմ, ինձ թվում է այդ մարդը այլևս իրավունք չունի։ Հասմիկ, մեկ այլ տեսանկյունից մոտենանք հարցին, այսօր դուք եք գործատուի դերում։
Այո։ Այո, եւ ինչպես է վերաբերում այդ ձեր երիտասարդ կադրին, ովքեր գալիս են, հա, ձեզ մոտ աշխատանքի եւ որոշ ժամանակ անց պիտի փոխեն աշխատանքը գնան ձեզ մոտից։ Դե հիմնականում շատ դժվար է, քանի որ դու ներդրումներ ես կատարել, արդեն ջերմացել ես, քանի որ ես ընտանեկան շատ ջեր մտնոլորտում եմ ապրում, հիմնականում իմ աշխատակիցների, թիմակիցների հետ աշխատում եմ շփվել որպես ինձ հարազատ մարդիկ, ընկերներ, ընտանիքի անդամներ, եւ այդ սկզբունքները ներդնելով էլ ավելի հեշտ է կարողանում կառավարել այդ ամբողջ գործընթացը, բայց քանի որ մարդիկ ինքնին տարբեր են եւ դրանով իսկ տեսանելի է լինում այդ ամենը, դու ոչինչ չես կարողանալ, եթե ամեն մարդ ինքն է որոշում իր ուղին, ինքը կմնա, կգնա, թե կհամագործակցի քեզ հետ տարիներ շարունակ։ Կարծես աշխատավայրում խիստ չեք որպես տնօրեն։ Որպես այդպեսին։ Բայց չէ՞ որ ասում են, այ ընկերությունը չպետք է խառնել աշխատանքի հետ։ Դե ամեն դեպքում խստություն անելով ավելի շատ ոչ թե խիստ, այլ պահանջատեր եմ ինչ որ հարցերի վերաբերվալ, ասենք հաշվարկները այս ան, բայց որպես թիմակիցներին ջերմ հարաբերություններ մենք աշխատում, քանի որ գիտակցելով, որ ջերմությունը, հավատարմությունը եւ ընկերական շրջապատում աշխատել է եւ ավելի հետաքրքիր է եւ առօրյա տել գունավորում եւ քո կյանքն է հեշտանցնում հաշվի առնելով աշխատանքային բոլոր գործընթացները։ Հասմիկ, այնուամենայնիվ 16 տարի մի ընկերությունում աշխատելուց հետո բավական հեղինակավոր ընկերությունում, նաեւ պահպանելով կապը բուհի հետ, պոլիտեխնիկի հետ, լաբորատորիայում եւս գիտաշխատող լինելով, որոշեցիք ստեղծել սեփականը, հիմնել եւ մուտք գործել արդեն հավես գործարար դաշտ դառնալով գործարար քին։ Որն է դրդապատճառ այնուամենայնիվ լինելով հավատարիմ նաեւ այն ընկերության հանդեպ, որտեղ որ սկսել եք ի վերջո աշխատանքային ուղին, կարելի ասել։ Այո, ամեն դեպքում ինչ որ փուլի ես հասնում, որ հասկանում ես, որ դու արդեն քո հնարավոր կետին ես հասել, որը պետք է ստեղծես ինչ գիտակցային եւ ֆիզիկապես եւ ռեսուրսային առումով, տպավորիչա, որ դու արդեն պետքա ինչ որ ինքնուրույն բան ստեղծես։ Իսկ ռիսկը, չէ՞ որ կարող եմ անել ու չհաջողել։ Ռիսկը բավականին մեծ է, բայց քանի որ հետագայում հաշվարկների, ճիշտ ասած, ինքնըստինքյան չի մտահղացումն առաջացել, բազմաթիվ մտորումների, կարելի ասել տարիների ընթացքում ես ուսումնասիրել եմ տվյալ դաշտը։ Ֆրանչայզի ներկայացուցիչ որ լինելու հանգամանքը ինքնին շատ մեծ փնտրտուքներ, որոնումներ, նույնիսկ գործողում կատարելով, տեղում հաստատվելով, որ ի վերջո դաշտը հագեցած է, ահա որ հագեցած է այսօրվա դերությամբ, այդ իսկ պատճառով որոնելով մի այնպիսի բրենդ, որը կարող է հասանելի լինել եւ որակային առումով եւ գումարային մեր հասարակությանը, կամ որ գիտակցելով հայ հասարակությունն է իրավունք ունի կրելու որակյալ եւ միջին գնային սեգմենտի հակոստ, այդ իսկ պատճառով ընտրելով գերմանականը, քանի որ բոլորս քաջ գիտակցում են գերմանական սկզբունքայնությունը եւ նրանց պարտաճանաչությունը, այդ իսկ պատճառով որոշեցինք, որ տվյալ բրենդը S. Oliver-ը պետքա լինի նաեւ մեր Հայաստանում։ Իսկ այ դաշտը առասարակ հա իր դժվարություններով ձեզ չփորձեց վախեցնել, ի վերջո լինելով կին, այնուամենայնիվ երկար ճանապարհ անցած մեկ այլ ընկերություն եւ ահա խնդրը միանգամից հա լինել ղեկավար, նոր բրենդ բերել այստեղ եւ մուտք գործել շուկա։ Այո, բավականին դժվարությունները հաշվի առնելով եւ դու նպատակային գնալով, երբ որ գիտակցում ես, որ դու կարող ես դա անել, ինքնին միջև այսօր է դժվարությունները կան, բայց դժվարությունները հաղթահարելով, առաջ մղվելով, դժվարությունները քեզ փորձ համարելով եւ մղիչ ուժ հանդիսանալով դու կարողանում ես առաջ գնալ հագեցած ոլորտային բազմաթիվ, բայց քանի որ հասարակությունն է արդեն գիտակցությունը բարձրացրել տվյալ ոլորտում եւ արդեն գիտակցում է ինքը ինչ ա գնում, ինչի դիմաց ա գնում, որակ ա գնում, թե ընդհանրապես անորակ ինչ որ բան, այդ իսկ պատճառով մենք ձեռք ենք բերել բավականին լավ հատված, որոնք գիտակցում են այդ ամենը եւ լինում են մեր հաջողությունները։ Ես մեն պետք է ասեմ, որ իսկապես ուրախ եմ եւ հպարտը մեր հայհույները, որտեվ նրանք այսպեսին են իրենց ուժերը իրա վստահ, չբողոքող եւ պարզապես առաջ շարժվող եւ իրենց գործ անող եւ ընտանիքում եւ աշխատանքում, սա շատ կարեւոր է։ Այս ամենի մեջ այնուամենայնիվ հաջողությունը որտեղ փնտրել լաբորատորիայում լեռնամետալուրգիա ճանապարհին լեռնամետալուրգիայի, թե արդեն բիզնես դաշտում, ինչ է դեսամար հաջողությունը։
հաջողությունը նպատակադրված ուղղորդված ճանապարհը անցնել է եւ դու գիտակցելով, որ այդ ամեն ինչի կարող ես հասնել։ Ամեն դեպքում գիտականը իմ հոբին համարելով ես առաջնորդվում եմ եւ միջև այսօր է կապը պահպանում եմ, իսկ գործարար լինելը ինչ որ բան ստեղծել, արարել։ Օրինակ ես ուրախանում եմ, երբ որ հաճախորդները ինքնաբավ հպարտ, որ իրանք կրում են բավականին որակյալ հագուստ եւ ինձ ուրախացնում է իրանց հետ շփումը։ Դարձալ մաթեմատիկական, այսպես հա, հաշվարկով, լեցում, պատասխան։ Ես մի պահ այսպես մոռացել եմ, որ գործ ունեմ մաթեմատիկական մտածելակերպով անձնավորության հետ, եւ ինձ մնում է այս ամենին հաջողություններ մաղթել ձեզ ձեր հետագա ճանապարհին, թե բիզնեսի դաշտում, թե գիտության ասպարեզում։ Շնորհակալ եմ նաեւ այսօրվա զրույցի համար։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք։